Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանը գտնվում է Արամի 1 հասցեում։ Այս թանգարանի պատմությունը սկիզբ է առնում 1921 թվականից։ Այն սկսել է գործել իբրև Հայաստանի լուսավորության ժողովրդական կոմիսարիատին կից Երևանում ստեղծված պետական կուլտուր պատմական թանգարանի պատմագրական բաժին։ 1922 թվականից թանգարանը գործել է Վանասեր պատմաբան Երվանդ Շահազիզի ղեկավարությամբ, ով նոր Նախիջևանից Երևան էր բերել և թանգարանին հանձնել Միքայել Նալբանդյանի, Ռաֆայել Պատկանյանի, Սմբատ Շահազիզի և այլոց արխիվները, նոր Նախիջևանի հայ գաղութի պատմությանը վերաբերվող վավերագրեր, հնատիպ գրքեր և այլ նյութեր։ Հետագա տարիներին կուլտուր պատմական թանգարանի պատմագրական բաժինը համալրվել է հայ դասական գրողների, գրական մշակութային գործիչների ու հաստատությունների բազմաթիվ նյութերով և 1935 թվականի մայիսի 16-ից առանձնացվել որպես ինքնուրույն գիտական հիմնարկ պետական գրական թանգարան անունով։ Նույն այդ թվականին Թատերագետ Սարգիս Մելիքսեցյանի ջանքերով հիմնվել է նաև Երևանի թատերական թանգարանը։ Դրանից մեկ տարի առաջ Երևանի կոնսերվատորիայում երաժշտական մի շարք ֆոնդերի ընդգրկմամբ բացվել էր Ռոմանոս Մելիքյանի անվան կաբինետը։ 1942 թվականի հուլիսի 21-ից գրական թանգարանը դուրս գալով լուս ժող կոմատի ենթակայությունից ընդգրկվել է Խորհրդային Միության Գիտությունների Ակադեմիայի հայկական մասնաճյուղի, ապա Հայաստանի Գիտությունների Ակադեմիայի կազմում, իբրև լեզվի ու գրականության ինստիտուտի, ապա գրականության ինստիտուտի մի ինքնուրույն բաժին։ 1953 թվականի մայիսից անցել է Մշակույթի նախարարության իրավասության տակ, իբրև Հայաստանի պետական պատմական թանգարանի մի առանձին բաժին։ 1954 թվականի հոկտեմբերին գրական և թատերական թանգարանների ու Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական կաբինետի ֆոնդերի միավորմամբ կազմավորվել է գրականության և արվեստի թանգարանը, մինչև 1963-ը գործելով Գիտությունների Ակադեմիայի, այնուհետև ու մինչև օրս էլ Մշակույթի նախարարության իրավասության ներքո։ Թանգարանը 1967 թվականից կրում է Եղիշե Չարենցի անունը։ Ես ասացի գրականության և արվեստի թանգարան առանց այն մեր փառահեղ պոետի անվան, որի անունն է կրում թանգարանը, Եղիշե Չարենցի մասին է խոսքը, անուն, որը այլ պարագաներում, ցանկացած պարագաներում փառավորում է ցանկացած կազմակերպություն, մեր դեպքում այսպիսի մի բան է ստացվել, մենք ոչինչ չենք խնայում գովազդելու համար մեր այս երևելի նշանակալի ցուցադրությունը, բայց եկեք տեսեք, որ հենց որ լսում է արվեստասերը, գրասերը Չարենցի անվան, անմիջապես շտապում է Չարենցի տուն-թանգարան։ Այս խնդիրը ցավոք այդպես էլ մնաց անլուծելի, այս շփոթության պատճառով առայժմ մենք ունենք այցելությունների խնդիր։ Իհարկե չեմ ասում, որ չունենք այցելուներ, ունենք այցելուներ, բայց այն ցանկալի հոսքը դեռևս չեն կարողանում ապահովել, առաջին պատճառը այս անվան շփոթությունն է։ Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի նոր ցուցադրությունը 1.5 տարվա պատմություն ունի։ Այն կազմակերպված է 5 ցուցասրահներում, որոնցից առաջին երկուսում ներկայացված է հայ գրականությունը, երրորդում թատերարվեստը, չորրորդում կինոարվեստը, հինգերորդում երաժշտարվեստը։ Ժամանակային ընդգրկվածությունը կազմում է 300 տարի, Սայատնովայից մինչև 20-րդ դարի վերջը։ Ցուցադրված նյութերը պատմում են ոչ միայն գրականության և արվեստի հարյուրավոր երախտավորների, այլև հայ իրականության մեջ նշանակալի հետք թողած գիտական, մշակութային հաստատությունների, գրական, երաժշտական, թատերական խմբերի, միությունների, նշանավոր պարբերականների մասին։ Նյութի անսպառ քանակը ու բազմազանությունը և 300 քառակուսի մետր սուղ տարածքը հաշվի առնելով գրականության և արվեստի գործիչները հիմնականում ներկայացված են խմբերով ըստ ժամանակաշրջանի կամ մշակութային ուղղության ու ոճի, թեև որոշ առնցքային գործիչների հատկացված են ամբողջական անկյուններ և ցուցանմուշներ։
այն ինչ որ կարելի այստեղ տեսնել, ասեմ որ ընդամենը 1-1.5%-ն է կազմում այն հարուստ ծովածավալ գանձարանի, որը պահպանվում է թանգարանի ֆոնդապահոցներում։ Այսինքն կարելի է պատկերացնել, թե ամեն անկյունը ձևավորելիս ինչպիսի շահագրգիռ բուռն ստեղծագործական քննարկումներ, բանավեճեր են եղել եւ համապատասխան գիտական բաժինների եւ գիտացուցադրական բաժնի աշխատակիցների միջեւ եւ ընդհանրապես, եթե մենք Խաչատուր Աբովյանի ենթադրենք նման Տիտանին, որի միայն անձնական արխիվը թանգարանում պահվող ավելին է քան 30,000 միավորը, ընդամենը 6-7 ցուցանմուշով են կարողացել ներկայացնել, նույն Ռաֆու, Սունդուկյանի եւ այլ երևելիների դեպքում, պատկերացրեք այդ 5-6 կամ 7 ցուցանմուշը ընտրելու համար որքան բանավեճ ստեղծագործական քննարկումների առաջ ենք մենք կանգնել։ Թանգարանում գրականության բաժինն ունի երկու սրահ, որտեղ գերիշխում է թանաքագույնը։ Սա ամենահարուստ բաժինն է, որն ընդգրկում է 520 ֆոնդ ու հավաքածու։ Հարուստ է հատկապես գրական ձեռագրային ենթաբաժինը կամ ձեռագրատունը, որտեղ պահպանվում է 362,000 նյութ։ Այստեղ պահվում և ցուցադրվում են արևելահայ ու արևմտահայ, խորհրդահայ ու սփյուռքահայ գրողների արխիվներն ու ձեռագրերը։ Արժեքավոր է հայ նոր գրականության հիմնադիր մեծ լուսավորիչ Խաչատուր Աբովյանի ֆոնդը։ Նրա Վերք Հայաստանի անմահ վեպի եւ այլ գործերի սևագիր ու մակրագիր օրինակներից բացի նշանակալից են նաեւ գրողի ստացած նամակները, որոնց հեղինակներից հիշարժան են Աբիխը, Պարոտը, Պետերմանը եւ այլոք։ Այստեղ են պահվում Հովհաննես Թումանյանի ձեռագրերը, որոնք բացահայտում են մեծ բանաստեղծին, մանկագրին, թարգմանչին, ազգային գործչին։ Տպավորիչ են Եղիշե Չարենցի ձեռագրերը, հատկապես այն գործերը, որոնք երկար տարիներ թաղված են եղել հողի տակ և հանվելուց հետո մասամբ վերականգնվել են, մինչդեռ դրանց մի մասը պահպանվում է փշրված վիճակում։ Այստեղ են պահվում Արշակ Չոպանյանի գրած ու ստացած հարյուրավոր հայերեն, ֆրանսերեն և այլ լեզուներով նամակները։ Նրան նամակներ են գրել Ալֆոնս Դոդեն, Էմիլ Զոլան, Ռոմեն Ռոլանը, Վերհարնը, Ֆրանց Վերֆելը, Անատոլ Ֆրանսը և շատ ուրիշներ։ Թանգարանի այս ֆոնդային ենթաբաժնում իրենց մշտական հանգրվանն են գտել տարբեր գրական ու գիտական կազմակերպություններին, խմբագրություններին, կրթական ու մշակութային հաստատություններին վերաբերող ձեռագիր նյութերը, ինչպես նաև իրենց բնույթով ու ժանրային դասակարգմամբ առանձնացված հավաքածուները։ Հիշարժան են հատկապես մեծանուն աշուղջի վանու ժողոված հայ աշուղների բազմաթիվ գործերը։ Սակայն թանգարանում ամենաարժեքավորն է համարվում Սայաթ Նովայի երգերի ինքնագիր տետրը՝ «Դավթարը», որը նաև ամենահին ցուցանմուշն է։ Ես կառանձնացնեի ենթադրենք Սայաթ Նովայի ինքնագիր երգարանը կամ ինչպես ընդունված է մեզանում կոչել «Դավթարը»։ Սա նաև կրկնակի մասունք է, կրկնակի արժեք է մեզ համար, ընդհանրապես հայության համար, նախ այն պատճառով, որ Սայաթ Նովայից պահպանված միակ իրեղեն այսպես մասունքն է հայերեն, վրացերեն և թուրքերեն տաղերով։ Այդ «Դավթարն» էր, որ վերջ դրեց մեր մեծագույն մեծ հայրենակցի ազգային պատկանելության շուրջ ծավալված այդ վեճերին, մեր հարևանների ոտնձգություններին։ Սա այն արժեքն է, որին հավակնում էին ունենալ և մեր ողերիմ եղբայրներ ազերիները, և հարևան վրացիները,
ահա դա դրանով մենք գոնե կարողացանք Սայատնովայի ազգային պատկանելությունը ապացուցել եւ հարևաններին եւ աշխարհին, ինչը չի հաջողվում ցավոք տասնյակ ու տասնյակ այլ հայազգիների դեպքում, քանի որ նման փաստաթղթեր չեն պահպանվել։ Երկրորդ առումը, որ ասում կրկնակի մասունք է, այդ երկարանա թանգարանին է փոխանցել ինքը մեծն Հովհաննես Թումանյանը, քանի որ Թիֆլիսի հանրությունը այդ մասունքը նրան էր պահտվել եւ խորհրդայնացման առաջին իսկ տարիներին 21 թվականին կոնկրետ Հովհաննես Թումանյանը դա հանձնեց սովետական կառավարությանը եւ 22 թվին արդեն երբ որ ձևավորվում էր քաղաքանության թանգարանը վերջնական հանգրվան որպես այդ մասունքը ունեցավ մեր թանգարանը։ Գրականության սրահում ձեռագրերից բացի ցուցադրվում ու պահվում են գրական հուշային առարկաներ, որոնց թիվն անցնում է 100,000-ը։ Այստեղ են կերպարվեստի գործեր, անձնական իրեր, լուսանկարներ, նեգատիվներ, դրոշման նիշեր, տպագիր հուշային նյութեր եւ այլն։ Յուրօրինակ գեղանկարչական աշխատանք է 1830 թվականին Դորպատում գերմանացի նկարիչ Ֆրիդրիխ Լյուդվիգ ֆոն Մայդելի ստեղծած Խաչատուր Աբովյանի դիմանկարը, որը մեծ գրողի մեզ հասած միակ վավերական դիմապատկերն է։ Նույնքան արժեքավոր է նաև Մարտիրոս Սարյանի 1923 թվականին վրդնած Եղիշե Չարենցի դիմանկարը, որը մեծ բանաստեղծի կերպարը բնորոշող լավագույն կտավն է։ Ժամանակի գրական կյանքն ու գրողներին ներկայացնող մեծ արժեք գործեր են նաև հայ նկարիչներ Գևորգ Վաշինջաղյանի, Փանոս Թերեմեզյանի, Եղիշե Թաթևոսյանի, Վարդգես Սուրենյանցի, Երևանդ Քոչարի եւ այլ արվեստագետների աշխատանքները, որոնք զարդարում են թանգարանի մշտական ցուցադրությունը։ Թանգարանը հարուստ է նաև գրողների անձնական կահույքով ու իրերով։ Այս առումով տպավորիչ է դրամատուրգ Գաբրիել Սունդուկյանի ֆոնդը, որի նյութերը կբավարարեն մի ամբողջ հուշատանգարանի ստեղծմանը։ Չափազանց արժեքավոր է արևմտահայ գրողների հատվածը։ Այստեղ է պահվում Վաղամերիկ բանաստեղծ Պետրոս Դուրյանի դիմականդակը, որը թանգարան բերված Գանգի բեկորների հիման վրա հնարավորինս վավերական ու իրական վերականգնել է նշանավոր Գանգաբան Անդրանիկ Ճաղարյանը։ Գեղեցիկ եւ հուզիչ է արևմտահայ մեր մյուս բանաստեղծի Միսակ Մեծարենցի ֆոնդում պահպանվող հուշային առարկան՝ նրա մատանին, որը բանաստեղծի մոր նվերն է։ Թանգարանում որպես նահատակների սրբազան նշխարներ են պահվում եղեռնազոհ գրողներ Գրիգոր Զոհրապի, Սիամանթոյի, Դանիել Վարուժանի, Ռուբեն Սևակի որոշ անձնական իրեր։ Հայ գրականության բաժինը թանգարանում ներկայացված է մանրակրկիտ ու մտածված։ Այս բաժնի հայեցակարգն իր նպատակին է ծառայում լիարժեք։ Գրականության մասով առաջին երկու սրահում այդ հայեցակարգը մեր գրականության պատմության մշակելիս մշտապես իմ առաջ եղել է մեր հանրակրթական դպրոցների եւ բանասիրական բուհերի հայ գրականության ծրագրերը, ինչ սկզբունքով, որպիսի մեր աշակերտը եւ ուսանողը
այն բոլոր հեղինակներին կամ գրական այն բոլոր դպրոցները, հոսանքները, որ ուսանում է դպրոցում եւ բանասիրական բուհերում, այդ բոլորին գոնե մի քանի արժեքավոր նշանակալի ցուցանմուշներով տեսնի մեր ցուցասրահներում, իրենց ժամանակի մեջ, իրենց ժամանակակիցների մեջ, այս առումով գրականության բաժինը, այդ երկու սրահները, ես կարող եմ համարձակորեն ասել, որ ունեն նաև ուսումնաուժանդակ ձեռնարկի արժեք։ Թանգարանի հաջորդ, երրորդ սրահը նվիրված է թատրոնին։ Այստեղ պահվում են հայթատերական արվեստի գործիչներին վերաբերող 451 ֆոնդեր ու հավաքածուներ, ավելի քան 250 000 նյութերի ընդգրկմամբ։ Հնագույններից է դերասան թատերագիր Բեմադրիչ, Արևելայի թատրոնի հիմնադիրներից Գևորգ Չմուշկյանի ֆոնդը։ Արժեքավոր են նաև Հայբեմի մյուս խոշորագույն վարպետներ Պետրոս Ադամյանի, Սիրանույշի, Հովանես Աբելյանի, Արուս Ոսկանյանի, Վաղարշ Վաղարշյանի, Վահրամ Փափազյանի, անվանի բեմադրիչներ Արմեն Գուլակյանի, Լևոն Քալանթարի և այլոց ֆոնդերը։ Այստեղ են պահպանվում նաև տարբեր ժամանակներում ու վայրերում հանդես եկած հայ թատերախմբերի ու թատրոնների արխիվները, ձեռագիր պիեսներ, թատերական հուշերի ու մատենագիտական նյութերի հավաքածուներ։ Այս բաժնում հատկապես տպավորիչ են դերասանների բեմական զգեստներն ու իրերը։ Այստեղ են Պետրոս Ադամյանի մարմնավորած Համլետի, Ուրել Ակոստայի, Օթելոյի զգեստները, ինչպես նաև նրա ստեղծած ընտիր գեղանկարներն ու գծանկարները։ Թանգարանում պահվող այս հարուստ նյութը հնարավորություն է տալիս լիարժեք ուսումնասիրելու և լուսաբանելու հատկապես 19-ից 20-րդ դարերի հայ թատրոնի անցած ուղին ու պատմությունը։ Թանգարանի 4-րդ սրահը, այսինքն երաժշտ արվեստի բաժինն ընդգրկում է 182 անհատական եւ երաժշտական տարբեր կազմակերպությունների եւ խմբերի ֆոնդեր, ինչպես նաեւ մի շարք հավաքածուներ 15,000 նյութերով։ Մեծագույն մասը կազմում են հայ կոմպոզիտորների, խմբավարների, երաժշտագետների, երգիչների անհատական ֆոնդերը։ Ամենատարեցը հայկական օպերային արվեստի հիմնադիր Տիգրան Չուխաչյանի ֆոնդն է, ուր առկա են կոմպոզիտորի հիմնական գործերի ձեռագիր նոտաները, պարտիտուրներն ու կլավիրները։ Մեծ արժեք են ներկայացնում նաև 19-ից 20-րդ դարերի խոշորագույն կոմպոզիտորներ Քրիստափոր Կարամուրզայի, Մակար Եկմալյանի, Կոմիտասի, Նիկոլ Գալանտերյանի, Արմեն Տիգրանյանի, Ալեքսանդր Սպենդիարյանի, Ռոմանոս Մելիքյանի և այլոց ֆոնդերը։ Դրանցից առանձնանում է Կոմիտասի ժառանգությունը, որն ընդգրկում է հայկական ու եվրոպական նոտագրությամբ ինքնագրեր, հայկական ժողովրդական և հոգևոր երգերի գրառումներ, ամենատարբեր ժանրերի ստեղծագործություններ, ուսումնասիրություններ, ձեռնարկներ, բանաստեղծություններ, գրած և ստացած նամակներ, փաստաթղթեր, լուսանկարներ, երաժշտական գործիքներ։ Դրանց մի մասը ներկայացված է թանգարանի մշտական ցուցադրության մեջ և Կոմիտասի անվան սրահում։ Կոմիտասին վերաբերող բազմաթիվ նյութեր կան նաև այլ ֆոնդերում, հատկապես նրա մտերիմ բարեկամուհի, երգչուհի, երաժշտական գործիչ Մարգարիտ Բաբայանի ֆոնդում։ Կոմիտասին վերաբերող բազմաթիվ նմուշներ գրականության և արվեստի թանգարանը վերջերս հանձնեց Կոմիտասի նորաբաց թանգարան ինստիտուտին։ Սայատնովայից մինչև մեր օրերը ապրած և ստեղծագործած
առավել երևելի 1200 գրականության և արվեստի տարբեր գործիչների արխիվներն են պահպանվում մեր թանգարանում, ամբողջական կամ մասնակի։ Օրինակ ընդամենը բերեմ, տակավին ամիսներ առաջ, երբ մեծ շուքով բացվեց և իսկապես մշակութային խոշոր երևույթ հանդիսացավ Կոմիտասի թանգարան ինստիտուտը, որտեղ ցուցադրությունում ընդգրկված արժեքների գերակշիռ մասը տրամադրվեց մեր թանգարանի կողմից, քանի որ արխիվը համապատասխան մասունքներով ևս պահպանվում էր և պահպանվում է մեր թանգարանում։ Ինչ վերաբերում է Խաչատուր Աբովյանին կամ Թումանյանին կամ Իսահակյանին, Չարենցին, որոնց գոնե հուշային թանգարանները, տուն թանգարանները կան Հայաստանում, ասեմ, որ այդ առումով մեր թանգարանը բոլորի համար հանդիսանում է որպես ստնտու կազմակերպություն։ Այնտեղ հիմնականում պահպանվում են իրերը, իսկ ինչ վերաբերում է փաստաթղթերին, լուսանկարներին, մենք սիրով այդ ամենը թվայնացնում և պարբերաբար տրամադրում ենք նշյալ թանգարաններին։ Այսինքն, եթե խոսքը վերաբերում է Խաչատուր Աբովյանին, գոնե իմ տնօրինության տարիներին ես այնտեղ ինքս եմ հրավիրել, աշխատակազմը եկել է, այդ ասածս 30,000 միավոր փաստաթղթերը թվայնացրել ենք և երկրորդ օրինակները տրամադրել ենք Աբովյանի տուն թանգարանին, նույն կերպ վարվել ենք Չարենցի տուն թանգարանի հետ, Թումանյանի տուն թանգարանի հետ, այն տրամաբանությամբ, որ այդ տուն թանգարանները գոնե թվայնացված տարբերակները պետք է ամբողջովին ունենան իրենց տրամադրության տակ։ Օտարազգի երաժշտական գործիչներին վերաբերող նյութերով շատ ավելի հարուստ է երաժշտագետ Բարսեղ Կորգանովի մեծածավալ ֆոնդը և հատկապես հավաքածուն։ Այստեղ կան 18-ից 20-րդ դարերում գրված գերմաներեն, անգլերեն, իտալերեն և ֆրանսերեն բազմաթիվ նամակներ, որոնց հեղինակներից են համբավավոր արվեստագետներ ու արվեստաբաններ։ Այստեղ է նաև մեծն Մոցարտի նամակը, գրված 1778 թվականին Փարիզում, իր մոր մահվան օրը։ Երաժշտական գործիչներից բացի Կորգանովի հավաքածուում կան այնպիսի բացառիկ նյութեր, ինչպիսին են Լյուդովիկոս 14-րդի, Նապոլեոն Բոնապարտի, Պարսից Ֆաթալի Շահի ինքնագիր նամակներն ու գրությունները։ Այս բաժնում երաժշտության պատմությանը վերաբերող տարբեր նյութերից, ձեռագիր երգարաններից ու լուսանկարներից բացի պահվում են մի շարք արժեքավոր նվագարաններ։ Դրանցից արժանը հիշատակ են հատկապես Սայատնովային վերագրվող Քամանչան, Ջիվանու Ջութակը, Շերամի Թարը, Էլմասի Շվեցարիայից ստացված Դաշնամուրը և այլն։ Կինոյին վերաբերող բաժինը ամենափոքրն է թանգարանում, ունի ընդամենը 80 ֆոնդ և 66,000 նյութերի հավաքածու։ Այստեղ են անվանի կինոբեմադրիչներ Ստեփան Կևորկովի, Հենրիկ Հովանիսյանի, Արտաշես Հայարտյանի, Լևոն Իսահակյանի, Ֆրունզե Դովլաթյանի, Լայարդ Վաղարշյանի, Արման Մանարյանի, օպերատոր Սերգեյ Իսրայելյանի, կինոնկարիչներ Միքայել Արուչյանի, Ստեփան Անդրանիկյանի, մի շարք կինոգետների ու կինոդերասանների անհատական ֆոնդերը։ Մեծ արժեք են ներկայացնում հայ կինեմատոգրաֆիայի հիմնադիր, համաշխարհային համբավ ունեցող բեմադրիչ, դերասան Համո Բեկնազարյանի, նրա հետ համագործակցած օպերատոր Դմիտրի Ֆելդմանի, խորթային և հայկական մուլտիպլիկացիայի հիմնադիր Լև Ատամանովի արխիվները։ Այստեղ պահվում և ցուցադրվում են նաև եզակի կինոսարքավորումներ, որոնցով նկարահանվել են առաջին հայկական ֆիլմերը։ Ցուցասրահներից բացի թանգարանն ունի գրադարան, որտեղ պահվում են մոտ 20,000 ֆոնդային գրքեր, 5 ու նոր պարբերական մամուլի հազարավոր նմուշներ, 367 հնատիպ գրքեր, որոնց մեջ նույնպես կան եզակի օրինակներ, ինչպես նաև 42,000 հայագիտական բնույթի գրքեր։ Եղածից բացի Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանը շուտով կներկայանա ևս մեկ նոր ցուցադրությամբ։ Խոսքը իրանահայ նկարիչ և հավաքորդ անվանի Մարկոս Գրիգորյանի հավաքածուի մասին է,
սա ցավոք միակ նախադեպը եղավ, երբ Մարթես Փյուրքահայը իր ողջ կյանքում եւ իր անձնական ստեղծագործությունները եւ իր հավաքած այդ հարուստ մեծածավալ հավաքածուն նվիրեց հայրենիքին, դա տեղ գտավ մեր թանգարանում եւ մոտավորապես նույնքան մակերեսով մի տարածքում մենք այսօր պատրաստում ենք այդ երկրորդ մշտական ցուցադրությունը, որը պիտի կրի այսպես պայմանական անուն Միջին Արևելքի թանգարան, քանի որ բացի հեղինակի անձնական ստեղծագործություններից նկատի ունեմ եւ կերպարվեստի աշխատանքներ եւ նաեւ հողարվեստի, այսպես մի ժանր նա կերպարվեստի մեջ հիմնեց, ստեղծեց, որը կապվում է միայն ու միայն Մարկոս Գրիգորյանի անվան հետ, այսինքն հողից ծղոտից աշխատանքներ, որը առաջիկա ամիսներին մենք տեսնենք, պատկերացում կազմենք ինչը, դրան զուգահեռ իր հարուստ հավաքածուն է, որը ներկայացնում է հիմնականում պարսկական, արաբական երկրների քաղաքակրթությունը, ընդ որում տարբեր դարաշրջանների։ Նոր ցուցադրության ու ցուցասրահների դեռևս անավարտ ձևավորումն ու էքսպոզիցիան արդեն իսկ խոստումնալից է ու տպավորիչ։ Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի նոր բաժնի, Միջին Արևելքի թանգարանի հարուստ հավաքածուի հետ կծանոթանանք մեր առաջիկա հաղորդումներից մեկի ընթացքում։